Ես այս շարժումը կընդագրեի որպես հայոց վերածննդի շարժում, ասեմ, որ ինքս, ովքեր հետևել են իմ գրական ստեղծագործությանը, անընդհատ ասում էի, որ մեզ վերածննդ է պետք, ու ճիշտն ասած ակնկալում էի, որ մենք գրողները սկսենք, այնպես ստացվեց, որ հայոց եկեղեցին սկսեց, միայն ուրախ եմ դրա համար, անսպասելի, անկախ ես այդպես չէի ակնկալում, և այս պահին, ասեմ ձեզ, քաղաքական առումով այնքան բարդ իրավիճակա, որ ես այդ վերջին տարիների դառը փորձը ինձ հուշում է, որ այդպես շատ վստահ լավատեսական չլինեմ, բայց բոլոր դեպքերում, հա, ես չգիտեմ, շատ ռեալ հույս ունեմ, որ նաև քաղաքական առումով շարժումը փոփոխություն կմտցնի, բայց անգամ եթե դա էլ չստացվի, ինքը հոգ մտային առումով, բարոյական առումով, արժեքային առումով ինքը արտնացում է բերել, եւ դա արդեն ամենակարևորն է, հա, եւ ամենակարևորը զարմանալի է, եկեղեցին թվում է չպիտի լներ, բայց եկեղեցին փաստորեն մեր ուժի բանը դարձավ, արտնացնողը դարձավ, մի քիչ դա էր անակնկալ ինձ համար, ես շատ ուրախ եմ, այսինքն եկեղեցին ոչ թե տառով առաջնորդվեց, որովհետև հավատքը տառը չի, հա, երբեմն ինչ-որ տառային առումով ասում են եկեղեցին չպետք խառնվի, չգիտեմ ինչ, դեմ ինչ, եկեղեցին մարդու արդարության, քրիստոնական եկեղեցին արդարության կրոնն է, եւ այն ինչ կատարվեց հայոց ազգի հետ արդար չի, եւ եկեղեցին մեզ արտնացրել է, որ մենք արդարությունը վերականգնենք, ես այդպես եմ տեսնում։ Մերի